Սպանքթը տեղյակենք, որ Գազպրոմ Արմենիան դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, որպեսզի գազի գինը բարձրանա սպառողների համար։ Իր հերթին երեկ Վլադիմիր Պուտինը փաստորեն մերժեց Նիկոլ Փաշինյանի և Ալեքսանդր Լուկաշենկոյի առաջարկը ԵՏՄ տարածքում միասնական էներգետիկ շուկա ձևավորելու վերաբերյալ։ Ձեր գնահատմամբ որն է լինելու Հայաստանի պատասխանը։ Այստեղ պատասխանի անհրաժեշտություն ըստ էության չկա, այն առումով, որ մենք դեռևս կարող ենք ակնկալել, որ փոխվարչապետ Մայր Գրիգորյանի նամակի պատասխանը դեռ չի ստացվել։ Այսինքն, մերժելով ընդհանուր էներգետիկ շուկա ձևավորելու առաջարկը, ըստ էության խնդիրը ինչին է վերաբերում, էներգակիրների համար սահմաններ միասնական գներ ԵԱՏՄ տարածքում։ Ռուսաստանն էլ հակադարձում է, որ էներգակիրների միասնական գներ ունենալու համար մենք պետք է ունենանք ինտեգրացիան ավելի խորը մակարդակ։ Կոպիտ ասած, եթե դուք ցանկանում եք, որ մեր ներքին գներով բոլոր երկրներում մատակարարվի գազ, ապա դուք պետք է ունենաք նույն կարգավիճակը կամ մոտ կարգավիճակ, ինչպես որ ունեն մեր, ասենք, սուբյեկտները, կամ էլ նմանօրինակ ինչ որ ավելի այսպես վեր ազգային ինտեգրացիոն ինչ որ կազմավորում պետք է ձևավորվի։ Հիմա միասնական էներգետիկ շուկայի կամ միասնական գներով էներգետիկայի էներգակիր մատակարարելու առաջարկը մերժելը դեռևս չի նշանակում, որ Հայաստանի առաջարկը մերժվեց։ Դա նշանակում է, որ պարզապես նախկին խաղի կանոնները գործելու են, այսինքն յուրաքանչյուրից հետ պայմանավորվելու են առանձին-առանձին։ Իսկ ինչ կպայմանավորվենք, արդեն դա շատ այլ գործոններից է կախված։ Այսինքն, Ռուսաստանը իրեն ցանկանում է վերապահել առանձին-առանձին բանակցելու, առանձին պայմանավորվելու, կոնկրետ երկրի մասով արկա գործոնները հաշվի առնելու իրավունքը։ Սա ես չեմ կարծում, թե նշանակում է, որ ֆորմալ, ուրեմն Հայաստան մատակարարվող գազի գինը նվազեցնելու առաջարկի մերժում է ենթադրում։ Իսկ պարոն Քթոյան, քանի որ գազի գինը ինքը քաղաքական գործոն է, արդյոք Հայաստանը պետք է օրինակ դիտարկի, չգիտեմ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի կողմից այդ հայտը մերժելու տարբերակը։ Այսպես ասեմ, գույություն ունի հստակ օրենսդրություն, որը կարգավորում է հայտի հիմնավորված լինել չլինելու գնահատումը, և ոչ մի բան չի խանգարում, որ հանձնաժողովը համարի կոնկրետ նշելով, որ այս կետերով այդ հայտը հիմնավոր չի։ Բայց այդտեղ խնդիրը նրանում է, որ մենք պետք է տարանջատենք Ռուսաստան ներմուծող գազի գնի ասպեկտը, մեր հայաստանյան կամ Գազպրոմ Արմենիայի կողմից ներկայացվող հայտի գնի։ Եվ եթե մենք համարենք, որ Ռուսաստանի հետ, եթե չենք կարողանում պայմանավորվենք կամ Ռուսաստանը չի ցանկանում ընդառաջ գնալ, ապա մենք պետք է, ոնց որ ասած, վրեժ խնդիր լինենք ինչ որ առումով կամ սահմանափակենք Գազպրոմ Արմենիային իր մարժան նվազեցնելու բանով, գնով, դա էլ հղիա բացականելի հետևանքներով։ Այսինքն, Ռուսաստանից մատակարարվող գազի գնի հարցը պետք է կարգավորվի, և դա չպետք է լինի Գազպրոմ Արմենիայի հաշվին։ Այս առումով հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովի մանյովրի տեղը այդքան շատ չի։ Իրականում ունենք այնպիսի մի իրավիճակ, երբ որ Գազպրոմ Արմենիան իսկապես չունի շատ մեծ հնարավորություններ արդեն իսկ գազի գինը նվազեցնելու համար, և դա արդյունք է տարիների ընթացքում, ասենք տասնյակ տարիվա ընթացքում կուտակված խնդիրների կամ ոչ արդյունավետ կառավարման կամ ուրեմն գերագնահատված ներդրումների կատարման, բայց ֆորմալ առումով այդ ամենը արդեն կատարվել է, դա արդեն ծախսը ճանաչվել, և այդ ծախսը պետք է մտնի սակագնի մեջ։ Այս առումով այդ ասպեկտը չի հակասում գործող օրենսդրությանը, և սա հիմք է տալիս է Գազպրոմ Արմենիային գազի գնի բարձրացում ակնկալը։ Գլխավոր խնդիրը Հայաստան մատակարարվող գազի գինն է, ու այստեղ են գլխավոր այսպես
բանակցությունները տարվելու։ Կարծում եմ այստեղ դերևս կա խոսելիք, այստեղ դերևս անելիք շատ կա, եւ համենայն դեպս Ռուսաստանը իր վերջնական պատասխանը չի տվել։ Ռուսաստանն էլ ակցում է, որ բացասական պատասխանը հղի է անկառավարելի ու անկանխատեսելի հետևանքներով։ Պարզապես հիմա այս պատասխանը ընդհանուր միասնական գներով էներգակի մատակարելուց հրաժարվելը, սա ավելի շատ նշանակում է, որ Ռուսաստանը չի շտապում հրաժարվել այն գծակներից, որոնք ինքը մեծ հաճույքով նախկինում օգտագործել է իր գործընկերների հետ բանակցություններով, ու այսօր էլ նաեւ անթաքույց ձևով Պուտինը գազի ցածր գինը համարում է որպես, չգիտեմ, ինչ-որ գայթակղիչ գործոն, ինտեգրացիոն գործընթացները խորացնելու համար, ինչ որ առումով նաև, ասենք, պետության սուվերենությունից, ինքնիշխանությունից կամ որոշ գործառույթներ վերազգային կառույցներին տրամադրելու կին, ինչ որ առումով։ Այս նորից գազի գնի նվազեցումը Ռուսաստանի կողմից այլընտրանք չունի։ Իրենք կարող են չնվազեցնել, բայց դա կնշանակի, որ Հայաստանը սկսում է զարգացնել կամ ավելի մեծ թափա տալիս այլընտրանքային էներգետիկային։ Ռուսաստան Բելարուսի պարագայում տեսնում ենք, Բելարուսի նախագահ ստեղծության հստակ կարող է այլընտրանքային ուրեմն ռեսուրսներ գտնել, ճիշտ է դերևս նավթի միջոցով, բայց իր աշխարհագրական դիրքը հնարավորություն տալիս է կոմպենսացնելու այդ բացական ֆեկտը, որը կլինի Ռուսաստանի բանակցությունների պարագայում։ Այստեղ ուղղակի ավելի շատ նյարդերի խաղ է, ավելի շատ ժամանակ ձգելու եւ Ռուսաստանի իր դիրքերից ինչեւ վերջը հրաժարվել։ Հայաստանը փաստորեն ԵՏՄ-ն տնտեսական, գիտենք, ինչ միություն է տարբեր ասպեկտներով, շերտերով համագործակցության պարունքթեան։ Երբ Հայաստանի եւ Բելարուսի առաջարկները մերժվում են, այս պարագայում արդյոք Հայաստանը պետք է դիտարկի կամ բարձրացնի ընդհանրապես ԵՏՄ-ի տարածքում գտնվելու նպատակահարմարության հարցը, այն դեպքում, երբ փաստորեն Հայաստանի այսպես շահերը չեն սպասարկում այդ կառույցում, փոխարենը կամ եկ այսպես կարծիք, ռուսական կարծիքը, նույն այս էներգակիրների հետ կապված, որը փաստորեն պարտադրվում է մյուսներին։ Չէ, չեմ կարծում, թե մեկը մյուսից բխում է։ Այստեղ բազմաշերտ է խնդիր իրականում, այդ նմանօրինակ հարց չէր առաջանա, եթե ԵԱՏՄ-ը ձևավորվեր նույն սկզբունքով, ինչ որ Եվրոպական միությունը։ Այսինքն սկզբում տնտեսական շահերի ընդհանրություն, ակնհայտ է այդ ընդհանրությունը, որ տնտեսական շահերի հիմքի վրա ձևավորվում է միությունը, եւ Եվրոպական միության կենսունակությունը նաեւ, չնայած որոշ Պորտագետների կողմից հարցականի տակադարն վերցում որոշ խնդիրներից կապված, այնուհանդերձ որպես տնտեսական կառույց գործում է, որտեղ կան տնտեսական շահեր։ Գաղտնի չի, որ ԵԱՏՄ-ն ինքը ավելի շատ քաղաքական միություն է, եւ բնական է, երբ որ տնտեսական շահը ատանցիալ է ինչ-որ առումով, երբ որ դու փորձում ես արեստական տնտեսական շահերը հարմարեցնել քաղաքական շահին, նմանօրինակ խնդիրներ բնականաբար առաջանալու են, բայց նորից ԵԱՏՄ-ն ինքը, քանի որ քաղաքական ուժերի վերադասավորման կամ բալանսի արդյունք է, տարածաշրջանային ու աշխարհակաղակական նաև ինչ որ առումով գազի գնով պայմանավորված այդ հարցը դնելը, դուրս գալու ինքը անհրատես քաղաքականություն կլինի, դա նշանակում է, որ դու այդ մի գործոնով տնտեսական չբավարարված շահի պատճառով հարցականի տակ է դնում շատ ու շատ քաղաքական ասպեկտներ։ Ի վերջո այդ քայլը արդեն արված է ԵԱՏՄ-ի անդամակցության, ու ԵԱՏՄ-ին հրաժարվելը կարող է լինել շատ ավելի լուրջ բարակշիռ պատճառների արդյունքում, ու բացի այդ, ընդհակառակը, եթե ես նայում ենք, Պուտինի ասածը ինչ որ առումով տրամաբանական է, որովհետև ապրանքի գնորդը, ապրանքի վաճառողը, տվյալ դեպքում Ռուսաստանը, ասում է, ես նույն գնով բոլորին կվաճառեմ, այն դեպքում, երբ որ բոլորը լինեն իմը։ Հիմա, քանի որ Հայաստան, Բելարուս, մյուս երկրները ինքնիշխան պետություններ են, միայն ԵԱՏՄ-ի մասն անդամակցելը դեռևս չի նշանակում, որ իրենք պետք է ուրեմն նույն գնով վաճառվի գազը կամ մյուս էներգակիրները, իսկ միասնական էներգետիկ շուկայի ձևավորումը քարեստական չի կարող լինել, ինքը պետքա
հիմնված լինի միասնական ինչ-որ համակարգի վրա, էներգետիկ ցանց պետք է գոյություն ունենա, պետք է շահերի ինչ-որ հավասարակշռություն լինի, տնտեսական շահ, ինչ-որ մի բան վերցնես, ինչ-որ մի բան ստանաս սկզբունքով։ Եվ բացի այդ, այս հարցի լուծումը ոչ թե էներգետիկ տարածքի բանով է միասնական էներգետիկ տարածք ձևավորելու դիրքումը, որովհետև եթե դու ուզում ես միասնական էներգետիկ տարածք ձևավորվի, եւ Ռուսաստանից ակնկալում ես, որ ինքը քեզ էժան գազ կտա, այդ դեպքում է Ռուսաստանը պետք է մեկ այլ միասնական ինչ-որ տարածք ձևավորելու, չգիտեմ, այսինքն արժութային տարածք ձևավորելու հարց դնի, որտեղ որ օրինակ ինքը արժույթ կթողարկի, ասենք ռուբլին կթողարկի ՀԱՏՄ ամբողջ տարածքի համար։ Երկրները համաձայնվեն սրան, թե ոչ, ինձ թվում է չեն համաձայնվի, այսինքն եթե դու ակնկալում ես ինչ-որ մասով օգուտ, դու պետք է ինչ-որ մի բան ուրեմն զրկես քեզանից, ստեղ խնդիրը բոլորին այլ դիրույթում է, գազը տնտեսական ապրանք, հասարակական ապրանք է եւ ունի իր գնագոյացման տրամաբանությունը, եթե վաճառվում է գազը անտրամաբանական գնով, դա է խնդրահարույց, եւ այստեղ էներգետիկ միասնական տարածք լինել չլինելու հարցը արդեն երկրորդային է։ Ռուսաստանը իր մարզերին ինչ գնով ուզում է վաճառի, գազերի վաճառի, դա մեր խնդիրը չի, մեր խնդիրն այն է, որ մենք պետք է ստանանք այդ ապրանքը մրցակցային գնով, իսկ հիմա էներգետիկ համաշխարհային շուկաներում գնանկման պրոցեսների պայմաններում այն գինը, որով գազը մատակարարում են մեզ, ինքը արդարացի չի եւ չի բխում շուկայի մարկա իրավիճակից։ Եթե Ռուսաստանը հղում անելով այն բանի, որ Հայաստան ունի տասնամյակներով ձգով պայմանագրային պարտավորություններ, որը գիտենք ինչ պայմաններով կնքվեց եւ ինչ որ առումով հանրության վստահություն չվայելող իշխանության կողմից, հետեւաբար այդ պայմանագրի լեգիտիմության հարցն էլ կա հանրային շրջանակների մոտ, եթե Ռուսաստանը հղում է անում դրան եւ չի նվազեցնում գազին, նշանակում է Ռուսաստան այս պահին չարաշահում է իր մենաշնորային իրավունքը, իսկ մենաշնորային դիրքի չարաշահումը ինքը շատ այսպես այլ հետևանքներով է հղի։ Պարոն Քթան, վերջին հարցը գազի գնի վերաբերյալ, դուք ասացիք Ռուսաստանը տարբերակ չունի չժանացնելու Հայաստանի գազը։ Ես ասում եմ, դա առավել եւ Ռուսաստանի տեսանկյունից նաեւ տրամաբանական ու ռացիոնալ։ Քխնդրեմ, հիմնավորեք այդ տեսակետը, որովհետեւ առաջիկա այսպես ամիսներին միգուցե, հա, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը փաստորենախ որոշում կկայացնի եւ ի վերջո Հայաստանը ակնկալում է նաեւ Գազպրոմից ի պատասխան մեր Գրիգորյանի հարցման որոշակի պատասխան, հա, արդյոք Հայաստանի հետ սկսում են բանակցություններ էժանացման հարցով համաշխարհային էներգետիկ այսպես զանգվածների էժանացման ֆոնին։ Նայեք, այստեղ հետևյալն է, Ռուսաստանը Հայաստանի գազը մատակարարում է ինչ-որ մի գնով, հիմա այդ ապրանքը էժանացել է համաշխարհային շուկայում, բոլորը գիտեն այդ մասին։ Հիմա Հայաստանի Ռուսաստանի հարաբերությունը կառուցվում է հետևյալ տրամաբանության վրա։ Հայաստանն ասում է, ես գիտեմ, որ այս ապրանքը էժան ապրանք է, բայց դու ինձ վաճառում ես ավելի թանկ գնով։ Հայաստանը խնդրում է այդ ապրանքի գինը իջեցնել, նվազեցնել։ Ռուսաստանն էլ ունի մենաշնորային դիրք, եւ այդ մենաշնորային կամ կարող է այդ մենաշնորային դիրքին հղում անելով հրաժարվի գազի գնի նվազեցումից, այսինքն ստացվի, որ Ռուսաստանը չարաշահեց իր մենաշնորային դիրքը եւ Հայաստանին վաճառում է ավելի թանկ ապրանք, քան արժի այդ ապրանքը իրականում, հիմա դա հղի է եւ ասենք տնտեսական հետևանքներով եւ քաղաքական հետևանքներով հղի, հղի այն բանով, որ օրինակ Հայաստանի շուկան Ռուսաստանի համար շատ մեծ չի եւ Ռուսաստանի կորուստները մեծ չեն լինելու։ Գազի գինը նվազեցնելու պարագայում հանրության շրջանում կվերահաստատվի ինչ-որ առումով կամ կփորձ կարի վերականգնել Ռուսաստանի սահմանված հեղինակությունը որպես Հայաստանի բարեկամ երկիր, իսկ հակառակ դեպքում հանրության ընկալումը կլինի հետեւյալը. Հայաստանը կնքել է պարտադրված ձևով նախկին, ասենք ոչ լեգիտիմ կորումպացված իշխանություններին պարտադրված երկարաժամկետ պայմանագիր է կնքել, Ռուսաստանը չի ցանկանում հրաժարվել այդ պայմանագրից, եւ ըստ էության այդ ստերկացուցիչ պայմանագրով
նախատեսվող պայմանները շարունակում է թելադրել Հայաստանին։ Սա բարեկամ երկրի, գործընկեր երկրի, ռազմավարական դաշնակից երկրի պահվածք չի և բոլորն էլ հանրային շրջանակները ամենայն դեպս սա հասկանում են։ Եվ ամենա քիչը, որ կարող է լինել, Ռուսաստանի նկատմամբ ընկալումներում այն այսպես սահմանված պահերը, որոնք կան, դրանք կարող են ավելի արմատական ուրեմն դրսևորումներ ստանալ։ Միշտ այսօր հնարավոր է այլընտրանքային ինչ-որ ուղիներ որոնել նույն գազի մատակարարման։ Այդ շուկայում վստահաբար Բելարուսի փորձ հաշվի առնելով Ռուսաստանը կհասկանա, որ Հայաստանին առաջարկներ կարվեն շատ ավելի գայթակղիչ և Հայաստանին դժվար կլինի այդ առաջարկներից հրաժարվելը։ Եվ եթե նույնիսկ երկտնտեսական առաջարկների ընդունելու համար այլ երկրների կողմից, ասենք այլ ուժային կենտրոնների, Եվրոմիության կամ Միացյալ Նահանգների, ավելի շատ է տնտեսական առաջարկներից օգտվելու համար անհրաժեշտ լինի արդեն քաղաքական դիրքորոշում փոխելու երկընտրանք, արդեն ստեղ քննարկելու բան կլինի։ Այսինքն Ռուսաստանը պետք է գիտակցի տնտեսական վնաս պատճառելով դու երկրին դնում ես քո քաղաքական նկատմամբ քաղաքական դիրքորոշումը փոխելու նպատակահարմարության հարց, ուրեմն քննարկելու առաջ։ Պետք է ինքը այնպես անի, որ նման հարցի չկանգնի երկիրը, նման դիսկուրս ընդհանրապես երկրում չլինի, և քաղաքական դիրքորոշում ընդհանրապես պետք է հիմնված լինի նաև տնտեսական շահի վրա։ Այլապես կստացի, որ մենք ռուսական գիծը ընդունում ենք և Ռուսաստանի հետ նույն տիրույթում ենք, միայն այսպես քաղաքական այլընտրանքայնությունից ելնելով, այլընտրանք չունենք միայն այդ պատճառով։ Շնորհակալություն պարոն Քթոյան, ընդունելի տարբերակ լինել չի կարող։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Քթոյան մեր հարցերին պատասխանելու համար։